Ապրելու երկիր կուսակցությունը նշել է հիմնադրման հնգամյակը։ Չնայած գործունեության կարճ ժամանակահատվածին, Արցախի երկրորդ պատերազմից հետո ստեղծված կուսակցությունը բազմաթիվ փորձությունների ու դժվարությունների միջով է անցել։ Արդեն 3 տարի է Ռուբեն Վարդանյանն ապօրինի պահվում է Բաքվի բանտում։ Առանցքային կուսակից Փարաքար համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանը սպանվեց Հայրենի գյուղում։ Թեպետ սա ծնունդ է, բայց մենք հիշում ենք մեր ընկերներին ու այն դաժան ճանապարհը, որի միջով անցել է ապրելու երկիր կուսակցությունը, այն փորձությունները, որի միջով անցել է այս թիմը, բայց այստեղ կանգնած է անկոտրում, պատրաստ հաղթելու, առաջ գնալու, ես կասկած չունեմ այստեղ կանգնած յուրաքանչյուրի վրա, որովհետև այս ճանապարհն է ցույց տվել, որ նրանք կանգուն են լինելու մինչև վերջ։ 5 տարի առաջ ապրելու երկիր կուսակցության ստեղծման գիտակցումը մեզ համար մեծ պատասխանատվություն էր։ Արցախյան վերջին պատերազմից հետո չլինել անտարբեր, վերցնել մեր բաժին պատասխանատվությունը պայքարելու հանուն Հայաստանի, պայքարելու հանուն Արցախի, պայքարելու հանուն հայ ժողովրդի արժանապատվության։ Այդ պայքարի ճանապարհին դժվարությունների կողքին ունեցանք անդառնալի ողբերգություններ, թե ազգային, թե թիմային, սակայն փոքր ու մեծ հաջողությունները, հաղթանակները մեզ տվեցին ուժ, կամք, շարունակելու մնալ կանգուն, շարժվելով առաջ։ Նվիրում հայրենիքին, պրոֆեսիոնալիզմ ու ազնվություն։ Այս սկզբունքներով առաջնորդվող կուսակցությունը 5 տարվա ընթացքում իր ուրույն տեղն է զբաղեցրել քաղաքական դաշտում, նպատակ ունենալով երկիրը դուրս բերել տնտեսական անվտանգային ճգնաժամից։ Այս 5 տարիների ընթացքում չենք կարողացել ստանալ այն արդյունքը, որին ձգտել ենք։ Կարող ենք բազում պատճառներ թվել։ Մենք պիտի վերափոխվենք, մեր կատարած սխալներից դասեր քաղենք, ինչպես նաև ուրիշների կատարած սխալներից, եւ հասկանանք այն բանաձևը, որով երկիրը ի վերջո կարողանալու ենք դարձնել ընտրությամբ ապրելու տեղ, ընտրությամբ ապրելու երկիր։ Կուսակցության տարեդարձը շնորհավորելու եկած քաղաքական ուժերի ներկայացուցիչները վստահ են, որ առաջիկայում ապրելու երկիրը ել ավելի է ամրապնդելու դիրքերը։ Ապրելու երկիրը գաղափարախոսությունը հենց իր անունով։ Անվան մեջ ամփոփված է գաղափարախոսությունը, ծրագիրը, տեսլականը։ Մենք ապրելու երկիրը ինչ որ առումով նման ենք, որտեղ Բաքվի բանտում է Ռուբեն Վարդանյանը, Երևանի բանտում է Գագիկ Ծառուկյանը, եւ մեր առաջնահերթ խնդիրը պիտի լինի այդ մարդկանց ազատությունը, որտեղ դրանով մենք կմոտեցնենք Հայաստանի ազատությունն ու բարգավաճումը։ Ես զարմանում եմ ձեր վրա, ոնց է կարողացել 5 տարի մենակ առանց մեծ աջակցության լինել ընդդիմություն այս բոլոր ճնշումների տակ։ Բայց հիմա բան է փոխվել։ Ձեր կողքին կա մի մեծ թիմ, մեծ ուժ, ում հետ դուք արդեն ազգային ժողովում եք։ Ում հետ դուք գնում եք մունիցիպալ ընտրությունների եւ ում հետ դուք շատ համայնքներում հուսով եմ հաջողություն եք ունենալու։ Ու մենք ինստիտուցիոնալ ձևով մունիցիպալ ընտրություններից հետո էլ բերելու ենք ավելի մեծ փոփոխություն, մեր քաղաքական խոսույթ, իսկ հետո նաեւ քաղաքական դաշտ, դրանից հետո Հանրապետության հրապարակ։ Ապրելու երկիրը պատրաստվում է մասնակցել աշնանկայանալիք թիմ ընտրություններին։ Վստահ են, փոքր քայլերով հնարավոր է հասնել մեծ հաղթանակի։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։